Վրաստանի 5-րդ նախագահի պաշտոնամուտի արարողությունից 11 օր առաջ երկրի ընդդիմությունը հայտարարում է ուժերի միավորման և միասնական համակարգող մարմնի կոնսուլտացիոն խորհրդի ստեղծման մասին։ Այդ մասին երկրի առաջատար ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները հայտարարեցին 3 կեսօրին լեյբորիստական կուսակցության գրասենյակում կայացած նիստից հետո։ Ընդդիմադիրները նորի հայտ եկած այս ձևաչափն անվանում են «բոլորը մինուս Բիդզինա Իվանիշվիլին»։ Բացարձակապես բոլոր ընդդիմադիր կուսակցությունները համամիտ են 3 հիմնական պահանջների հետ։ Նախևառաջ խոսքը արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման, ինչպես նաև ընտրական հանձնաժողովների ձևավորումը կարգավորող օրենքի արմատական փոփոխության մասին է։ Բացի այդ, մենք համակարծիք ենք, որ երկրում պետք է 100% անոց համամասնական ընտրակարգ սահմանվի, նշում էր նախագահի արդեն նախկին թեկնածու ազգային միացյալ շարժման անդամ Գրիգոլ Վաշաձեն։ Առաջիկա 10 օրերին միասնական ընդդիմության ներկայացուցիչները կայցել են Վրաստան ի տարբեր շրջաններ, հանդիպելով քաղաքացիների հետ և նրանց իրազեկելով դեկտեմբերի 16-ին Թբիլիսի կենտրոնում կազմակերպվող բողոքի ցույցի մասին։ Թերևս հենց այս բողոքի գործողությունից և դրան ուղեկցող բարդություններից խուսափելով է, որ վրացական իշխանություններն այս շաբաթ որոշեցին երկրի պատմության մեջ առաջին անգամ նորընտիր նախագահի երթմնակալության արարողությունը կազմակերպել ոչ թե մայրաքաղաքում, այլ դրանից դուրս՝ Կախեթի մարզկենտրոն Թել Ավիվում։ Սա աննախադեպ իրադարձություն է, երբ նախագահի երթմնակալության արարողությունը կազմակերպվում է ոչ թե մայրաքաղաքում, ոչ թե քաղաքական կենտրոն հանդիսացող բնակավայրում, այլ մարզային կենտրոնում։ Դա վկայում է իշխանության սնանկության մասին, ակնհայտ է, որ իշխանությունը, որ ձեռք է բերվել փողով, ընտրությունները, որոնցում հաղթել ես փողի օգնությամբ, լեգիտիմ համարվել չեն կարող։ Վրացական իշխանությունները, սակայն, պնդում են, որ Սալոմե Զուրաբիշվիլի երթմնակալության տեղափոխումը Թել Ավիվ ներքաղաքական զարգացումների հետ որևէ կապ չունի։ Զուրաբիշվիլին բազմիցս հայտարարել է, որ լուրջ ուշադրություն է դարձնելու հատկապես մարզերի զարգացմանն, այդ իսկ պատճառով էլ ընտրել է Թել Ավիվին լրագրողների հետ զրույցում նշել է Կախեթի նահանգապետ Իրակլի Կադաղիձեն։ Հավելեմ նաև, որ Սալոմե Զուրաբիշվիլի երթմնակալության արարողությունը կայանալու է վրաց արքա Հերակլ II-ի Թել Ավիվում գտնվող պալատում, որտեղ այժմ տեղակայված է քաղաքային պատմության թանգարանը։